Դեկտեմբերի 23-ին Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանն անցկացրեց այս տարվա վերջին աշխատանքային խորհրդակցությունը, քաղաքապետը հիմնականում խոսեց տոնական օրերի միջոցառումների կարգ ու կանոնի մասին, նշելով, որ տոնական օրերին քաղաքապետարանում շուրջօրյա հերթապահություն կլինի։ Սամվել Դարփինյանը գողունակություն հայտնեց համայնքային ոստիկաններից նրանց աշխատանքի համար, խնդրեց տոնական օրերին էլ այդ ծառայությունները ուժեղացված պահել նաև հայքի հիրաپارակում զարթարվող տոնածառի շուրջը, որը պեսի Վանաձորցիները տոնական օր նշեց նաև, որ տոնածառը նոր տարվա շունչն է եւ պետք է հարգանքով վերաբերվել ու չփչացնել այն։ Քաղաքապետարանի գույքի կառավարման եկամուտների հավաքագրման բաժնի պետ Ազատ Իսպիրյանը զեկուցեց, որ Վանաձորքինպրոմը իր պարտքից 10 միլիոն դրամ է փոխանցել։ Քաղաքապետն արդարացավ <th>փարող կենթանիների վնասազերծման հարցին, նշելով, որ 20% ավելացվել են <th>փարող կենթանիների վնասազերծման համար դրամադրվող գումարները, սակայն բնակիչների բողոքները այս հարցի շուրջ չեն ապակասել։ Գոնե տոնական օրեր ողոցներ չպիտի լինեն պահանջած քաղաքապետը։ Փողոցերում Գիշերային լուսավորության ապահովման հետ կապված ծանվել Դարփինյանը նշեց, որ օթի ջերմաստիճանի իջնելու հետ լամպերը շատ ավելի արագ են շարքից դուրս գալիս, բայց պետք է այնպես անել, որ նոր տարվա ուրերին վարված լամպերի թիվը նվազագույնի հասցվի։ Նա հրահանգեց, որ դեկտեմբերի 25-ից 31-ը Գիշերային լուսավորությունը քաղաքում լինի մինչև ժամը 1-ը, հունվարի 1-ից 6-ը լուսավորությունն ապահովվի ողջ օրվա ընթացքում։ Այս տարվա վերջին խորհրդակցությունը տարբերվում էր նախորդներից այնքանով, որ նախորդ կազմակերպված էր եւ հրավիրված էին նաեւ Վանաձորի անվանի մարզիչներ, սպորտ դպրոցների տնորեններ, որոշելու ամենամիաձաճած 10 լավագույն մարզիկներին։ Մեծահասակների ու երիտասարդների լավագույն մարզիկներ ընտրվեցին։ Տիգրան Գիրակոսյանը սամբո Ըմբշամարտ, Ճամիր Աթիանը ազատ ոճի Ըմբշամարտ, Արեն Ալեկյանը ազատ ոճի Ըմբշամարտ, Գարիկ Հարությունյանը ջյուդո, Դավիթ Ղազարյանը ջյուդո, Արեն Անտ համարտ Աննակարհանյանը թեթև ատլետիկա, Գոր Մնացականյանը լող։ 10-րդ հորիզոնականը կիսում են երկու մարզիկներ՝ Լեռնադահու Կործիրանուշ Մաղաքյանը եւ Ծանրամարտի Գրոզալիա Ավետիսյանը։ Պատանիների լավագույն երյակը գլխավորում է Հրայ Շահվերդյանը բրոնզկամարտ, երկրորդ տեղում է Էդմոն Բաղդասարյանը ծանրամարտ եւ երրորդ տեղում Արման Հովանիսյանը բրոնզկամարտ։ Վանաձորի տարվալավագույն մարզիչը <a>Աղասի Գալեստյանն է, Լավագույն կազմակերպությունը Վանաձորի Օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցը, Լավագույն թիմը ճանաչվել ֆուտբոլի մանկապատանեկան թիմը, Լավագույն հաշմանդամ մարզիկը ջյուդո ըմբշամարտի Գևորգ Սերոբյանն է, ռեկորդտակիրը բազմաթիվ ռեկորդներ սահմանած Նարեկ Հակոբյանը, միկ հերուստանգերություն լուրեշ